Այսօր անհայտ հասեի բնակիչների հետ հանդիպման 4-րդ շաբաթն է։ Նախագծի սկզբում մասնակիցների թիվը 20-ն էր, իսկ այսօր պայքարը շարունակում են 16 հոգով։ Հերթական առավոտն արթնացրել է անհայտ հասեի բնակիչներին և նրանք պատրաստվում են իրենց այսօրվա առաջադրանքներին։ Նշենք, որ գնալով բնակիչների կյանքը անհայտ հասեում դառնում է առավել դժվար և բարդ։ Շարունակվում է անհայտ հասցե հեռուստանախագիծը։ Երկար ու ձիգ օրեր են անցկացնում անհայտ հասցե հեռուստանախագծում մեր մասնակիցները։ Նրանք զրկված են անգամ հեռախոսից օգտվելու հնարավորությունից։ Այս պահին իմ ձեռքում է գտնվում մեր մասնակիցներից Աշոտի հեռախոսը, և ես նրա զանգերի ցանկում գտա նրա տիկնոջ համարը։ Փորձենք կապնվել Աշոտի կնոջ հետ և անակնկալ մատուցենք, կարծում եմ, որ Աշոտը շատ կուրախանա, երբ որ զրուցի կնոջ հետ։ Զանգ։ Դուք ունեք 1 րոպե ժամանակ։ Լավ, լավ են երեխեք։ Մեր թոռը որտե՞ղ։ Ժամանակը ինձ մի րոպե են տվել ժամանակ։ Դուք 30 վայրկյան ունեք։ Հա, ուրիշ այդտեղ ամեն ինչ նորմալ է տանը։ Դե լավ եղեք, լավ, մինչև վերադառնամ։ Արդեն այդ ժամանակ այդտեղ չենք, բայց հլը դեռ այդքան էլ կա, մինչև վերադառնամ։ Լավ, լավ եղեք։ Շնորհակալություն։ Տվեք հեռախոսը, որովհետև Աշոտ, դուք հեռախոսից օգտվելու իրավունք չունեիք, այսօր այսպիսի անակնկալ մատուցեց մեր ստեղծագործական կազմը։ Փառք Աստծո, որ տանը ամեն ինչ լավ է, ձեզ մոտ այստեղ ամեն ինչ լավ է, եւս մեկ անգամ ուզում եմ նշել Սելի հեռուստատող, որ սա բացառիկ էր իր ձևով, որովհետեւ միշտ չէ, որ մեր մասնակիցները կարողանում են կապ հաստատել իրենց տան անդամների հետ, որովհետեւ ի սկզբանե նրանցից վերցնում ենք բոլոր հեռախոսները, որպեսզի նրանք կտրվեն իրենց քաղաքացիական առօրյա կյանքից և վերադառնան դեպի անհայտ հասցե հեռուստանախագիծը։ Տիկին Ջուլիա, բարի երեկո, բարի գալուստ անհայտ հասցե։ Այսօր անհայտ հասցեի բնակիչներին այցելել է սիրված դերասանուհի, վաստակավոր արտիստուհի Ջուլետա Բաբայանը։ Հետևում եք նախագծին։ Իհարկե, անձնաչափած ես նայում եմ հաղորդումը։ Ինչ խորհուրդ կտաք, ինչպես պայքար են հաղթանակին հասնելու համար։ Ամեն մեկն էլ պետք է պայքարի, որ հաղթող դուրս գա, բայց եթե չհաղթեն էլ ոչինչ, միայն այս բնության գրկում, այս անտառում այսքան էմոցիաներ, այսքան դրական դիցքեր, որ ստանում են, դա արդեն բավական է։ Մենք այսօր մեր մասնակիցների շարքում ունենք 2 հոգի, ովքեր ունում են իրենց ծննդյան տարեդարձը։ Եկեք ծափանենք մեր հոբելյարներին, այսօր այս 2 մասնակիցները ունում են ծննդյան տարեդարձը։ Եկեք։ Ես անակնկալ։ Շոր համոր։ Բաձես։ Շոր համոր։ Ավանդույթը չխաղացենք, հա։ Այսպես։ Արայք ջան, քանի որ ես գիտեի, Արայքը ասել էր, որ ինչ-որ ծննդյան օրը, ես հուշանվեր եմ բերել։ Տիկին Ջուլիա գոմի դուք նվերներ ունեք։ Շնորհավոր, առողջ լինեք։ Կարծես օրը տոնի է վերածվել, որովհետև մասնակիցներից Արմանը և Ալան այսօր նշում են իրենց ծննդյան տարեդարձը, բայց սա դեռ սկիզբն է։ Մասնակիցները նախորդ օրերի սնունդը ամբողջովին ցակոցրի վանելով նախագծի ղեկավար կազմի կողմից ստացան նկատողություն և զրկվեցին այսօրվա սնունդից։ Նրանք ունեն միայն տոնական տորտ և 2 կտոր հավիմիս։ Ծածնեք աշկան։
պապահելի, այս այս այսի, ուսումը համար է պայտեսեք, այս սևոր էր ալիդում։ Չկայի ժամանակ ամեն համով ճաշին մոտավ ներես։ Նախագծից դուրս եւ նախագծում Արմենը եւ Սարգիսը ընկերներ են, բայց քաղցը նրանց մեջ լարվածություն մտցրեց եւ մեկ պատարկ հարցրավենիկը դարձավ մի կաթիլ մեղրի պատմությունը։ Անիտան չդիմանալով նախագծի բարդ առօրյային որոշեց լքել տարածքը, իսկ մյուս մասնակիցները փորձեցին կանգնեցնել նրա։ Կարինան վազելով սայթաքում եւ ստանում է ոտքի վնասվածք։ Լավ է։ Հայ դե կային էլի ազնիոքը։ Յան դուրը դե կապես պրոցես։ Լավ է, զսսվեցել է ապելի, հանը մեն քարք է քա։ Երեք է լավ չէ։ Օրը ջուր, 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 ջուր։ Անի։ Քարտին եւ դժվարություններին չդիմանալով Անիտան ուշադնացել է։ Ես չեմ ուզենա, որ նախագիծը նպաստի, որ դուք դադարեցնեք ձեր ընկերությունը նախագծից դուրս։ Չես մա ուրախ մենք արդեն։ Անիտա, ուր էիր գնում։ Ես տեսա, որ տղաները վիճում են։ Ահա։ Մենք էլ կարա հետ որոշել ենք, որ պիտի գնանք, որովհետև էլ չենք ուզում նայ։ Ինչն է պատճառը, որ չեք ուզում։ Ինչը ձեզ դուր չի գալիս։ Այսինքն պայմանները ձեզ համար անսովոր են եւ որոշել ենք որ գնանք։ Հետո տեսա, որ տղաները երկու ընկերներ էլի վիճում են, որտեղ վրա շատ ազդեցություն։ Ես ուզում եմ նշել, որ այսպիսի կոնֆլիկտներ դեռևս շատ են լինելու։ Լարվածությունը գնալով մեծանալու է, որովհետև այստեղ գոյության կռիվ է եւ իհարկե հաղթանակին մոտ գտնվելու հաղթական մրցանակը ստանալու պայքարի կռիվ։ Այսօր մասնակիցներն իրենց ճաշը կպատրաստեն երկու կտոր մսով եւ երկու պահեստային կարտոֆիլով։ Դժվար թե փոքր կացայի պարունակությունը գոհացնի նրանց եւ նրանք կարողանան հագեցնել իրենց քաղցը։ Օրը զիջում է իր դիրքերը կեսգիշերին, իսկ գիշերային լռության մեջ խառնվում են մասնակիցների մտքերն ու որոշումները, որովհետև առաջիկա քվեարկությունը ճակատագրական է լինելու նրանցից ևս մեկի համար։ Դիտարենից նորից եմ ասում, բոլորս հասուն մարդիկ ենք, ու մեր պահվածքով չի կարելի մեկս մյուսին այդ արեստական մտերմությունը, արեստական մտերմությունը հրահրում է։ Ասում եմ, կարող են կառավարել մահասուն մարդիկ իրենց ձեմությունը։ Ես կարող եմ ատմծեմությամ այսօր ապրում չեմ կամ կառավարեմ, ի՞նչ։ Դու ինձ պիտի վերցնես ասես երեխա, այն մյուսը։ Չէ, ես քեզ ուզում եմ ասել, որ եթե դու մեծ ես, կարող ես կառավարել, կարող։ Չեմ կարող կառավարել։ Հիշեցնենք, որ անհայտ հասցեի բնակիչները երկար ու ձիգ շաբաթներ ապրելով անտառներում եւ հաղթարելով բարդ եւ անանցանելի փորձություններ, պետք է կարողանան գտնել իրենց հացն ու ջուրը եւ այդ ամենին զուգահեռ կարողանան հասնել հաղթանակին։ Սակայն նրանցից միայն մեկը կկարողանա հաղթող ճանաչվել։ Բնական բան է, լարվածությունը կա, մենակ խնդրում եմ անձանք ավիրավորակներ թողնել, նա ասում։ Հացն ու ջուրը։ Անհայտ հասցեի բնակիչներն իրենց բարդ առօրյան փոքրինչ մեղմացնելու համար փորձում են հումորային դրվագներ բեմադրել։ Այս անգամ նրանց թիրախում հայտնվեց Գարիկը։ Աղջյան, թե չենք ասել։ Բարի կեզ գիշեր։ Քնած չեք։ Չէ, որտեղից
շատ ճիշտ եք արել, որ չեք քնել, որովհետև ձեր մյուս խաղընկերները, ովքեր որ արդեն հասցել են քնել, նրանք պետք է այս պահին արթնանան, այսօր հենց այս ժամին դուք ունեք փորձություն հաղթահարելու։ Իսկ թե ինչ փորձություն է ձեզ սպասում, կիմանաք միայն այն դեպքում, երբ որ արթնացնեք ձեր բոլոր խաղընկերներին։ Դուք ունեք ընդամենը 15 վայրկյան ժամանակ։ Այսօր անհայտ հասեի բնակիչները փորձությունը պետք է հաղթահարեն գիշերով։ Արդյոք մթությունը կկարողանա խանգարել նրանց և արդյոք նրանք կվախենան ու գնահանջեն։ Սելի հեռուստադիտող ATV հեռուստաընկերության եթերում անհայտ հասցե հեռուստանախագիծն է։ Արդեն մոտավորապես գիշերվա ժամը 3-ն է և այսօր մեր մասնակիցները պետք է հենց այս ժամին հաղթարեն իրենց առջև դրված փորձությունը։ Դուք ունեք մի քանի րոպե պատրաստվելու համար, որովհետև այս տարածքից տեղափոխվում ենք մեկ այլ տարածք, որտեղ և պատրաստված է ձեր փորձությունը։ Ձեր հեռուստադիտող ուզում եմ նշել, որ այսօրվա փորձությունը բավականին հետաքրքիր է և ինչու՞ չէ, նաև շքաղեցնող։ Ձեզ հետ կհանդիպենք փորձության տարածքում առայժմ։ Գիշերվա մթության մեջ նշմարվում են անհայտ հասցեի բնակիչների ջահերի լույսերը։ Նրանք լուսավորում են այն ճանապարհը, որը նրանց տանում է դեպի փորձության տարածք։ Ոմանք երկյուղած են, ոմանք էլ ձևացնում են, թե իբր մութը չի վախեցնի։ Գիշերվա մեջ կա մի մեծ խորհուրդ, որտեղ գերիշխում է լռությունը։ Լռության մեջ աշխատում է մարդու միտքը, և աղոտքները բարձանում են երկինք, փոխադարձ վերադարձնելով մեզ մեր խնդրանքն ու ցանկությունը։ Հիմա մենք շարժվում ենք մեկ այլ տարածք և բոլորդ հետևում եք ինձ։ Կանգնում ենք և դասավորվում ենք։ Հարգելի մասնակիցներ, կարծում եմ, որ մեզանից ամեն մեկը գիտի, որ աշխարհում առաջինը քրիստոնեությունը ընդունել ենք հենց մենք, հայերս, ինչը ողջունելի է և դա մեծ հարգանքի և հպարտության է արժանի։ Ուստի այս պահին մենք ևս գտնվելով այս վայրում պետք է բարձրացնենք մեր տերունական աղոթքը։ Հայր մեր, որ երկինս ես, Սուրբ Եղեցի անունը քո։ Զիքո է արքայություն և զորություն և փառք հավիտյանս հավիտենից, ամեն։ Ձեր ետնամասում իմ դիմաց գտնվում է այս սուրբ վայրը, որտեղ, որ գտնվում է արկղը։ Կարինան մտնելով սրբավայր պետք է գտնի գաղտնի արկղը, որի մեջ թաքնված են այսօրվա փորձության թղթերը։ Ձակես։ Աստված քեզ հետ է, մենք աղոթում ենք քեզ համար։ Կարինան վախենալով մթությունից ձախողում է իրեն տրված առաջադրանքը և չգտնելով գաղտնի արկղը դուրս է գալիս մատուրից։ Չստացվեց, ով է վախենում մթությունից։ Անիտա։ Գաղտնի արկղը գտնելու հրահանգով առաջադրանքը շարունակում է Անիտան։ Եվ Անիտան նույնպես վախենում է մթությունից, բայց Կարինայից մեկ քայլ առաջ անցնելու և իր լիդերության դիրքերը չթիջելու նպատակով նա չի նահանջում և գտնում է թաքնված արկղը։ Բրավո։
Մասնակիցները կարդալով թղթերի վրա գրված բառերը եւ թղթերը գցելով արկղի մեջ պետք է փորձեն մտապահել հնարավորինս շատ բառ։ Ես հիշեցնեմ, որ ունեք դուք ընդամենը 2 րոպե ժամանակ եւ ժամանակը գնաց։ Վերջ, բառերը հանձնում եք։ Քիչ առաջ մենք մատուռի դիմաց կանգնած կարդում էինք այն գաղտնի բառերը, որոնք որ այսօրվա մեր փորձության գլխավոր մեխն են։ Հիմա ես ձեզ կբաժանեմ թղթեր, հետո գրիչներ, կազդարարենք 3 րոպե ժամանակի սկիզբը, և դուք հիշելով առանց հերթականության, այսինքն պարտադիր չէ, որ պահպանեք հերթականությունը, հիշելով ձեր մտքում մտապահած բառերը հասնում եք թղթի։ Նրանք ունեն ընդամենը 3 րոպե ժամանակ, իսկ այս պահին ժամանակը գնաց։ Որ մասնակիցը, որ ավելի շատ բառ կհիշի և կգրի թղթի վրա, նա էլ կգրանցի այս փորձության լավագույն ցուցանիշը։ Հետ հաշվարկ 10-ից մինչև 1-ը։ Երկու, մեկ, բերում եք թղթերը։ Եվ այսպես ամփոփում ենք այսօրվա փորձության արդյունքները։ Այս փորձության լավագույն ցուցանիշը գրանցեց Ալլան, 20 բառերից հիշելով 18։ Ալլա, դու ստանում ես քո հաղթական շքանշանը, իսկ դա նշանակում է, որ այսօր ոչ ոք չի կարող քվեարկել Ալլայի դեմ, սակայն Ալլան իրավունք ունի քվեարկելու մասնակիցներից որևէ մեկի դեմ։ Իսկ Աննան, Գյորգին և Սուսաննան ավելի քիչ բար հիշեցին և հայտնվեցին վտանգավոր գոտում, սակայն… Եվ այսպես, քանի որ այսօրվա փորձությունը ամիջական կապ ուներ քրիստոնեության և մեր հավատքի հետ, փորձության ավարտից ամիջապես հետո ոչ ոք չի լքում նախագիծը։ Այսօր անհայտ հարցերի մասնակիցների համար ակնկալ էր պատրաստված, մենք ընտրեցինք լավագույն մեր մասնակցին, ով Ալլան է, բայց մենք առաջով ունենք քվեարկություն։ Եվ այսօր դուք ունեք հնարավորություն նախորդ շաբաթների ընթացքում դուրս եկած 4 ձեր խաղընկերներից Դավիթին, Վարդանին, Հասմիկին, Մանեին, նրանցից որևէ մեկին վերադարձնել նախագիծ։ Ինչպես եք ընտրում և ինչպես եք որոշում ետ բերել դուրս եկած մասնակիցներից որևէ մեկին։ Ես բարձրաձայն ասում եմ նրանց անունը, դուք բարձրացնում եք ձեր ձեռքերը։ Ովքեր են ցանկանում, որ անհայտ հասցե հեռուստանախագիծ վերադառնա Դավիթը։ Նկատելի է, որ մասնակիցներից գրեթե բոլորը, բացառությամբ Մհերի և Գյորգի, կողմ են, որպեսզի Դավիթը վերադառնա նախագիծ։ Ովքեր են կողմ, որ նախագիծ վերադառնա Հասմիկը։ Ոչ ոք։ Ովքեր են կողմ, որ նախագիծ վերադառնա Վարդանը, Գյորգին և Մհերը։ Դավիթ, եթե դու հետևում ես անհայտ հասցե հեռուստանախագծին, շնորհավորում ենք քեզ, որովհետև քո խաղընկերների շնորհիվ բացառությամբ Գյորգի և Մհերի դու վերադառնում ես հեռուստանախագիծ։ Հաջորդ շաբաթ, հաջորդ հանդիպման ընթացքում մենք քեզ կողջունենք և քո խաղընկերները կդիմավորեն։ Այս վարկյաններից սկսում եք վիարկությունը, այնպես որ բարի վարկյաններն ավարտված են։ Գիշերվա լռության մեջ բաբախում են մասնակիցների սրտերը, իսկ նրանց ձևական և չակերտավոր ընկերության հիմքերը այսօրվանից սկսված կխախլվեն։ Ուզում եմ, որ խաղից դուրս գա Մհերը, որովհետև այսօր խաղի ընթացքում տեղի ունեցավ մի միջադեպ, որ ինձ համար շատ անընդունելի է։ Քվեարկման տվյալ մասնակցի դեմ, քանի որ կոլեկտիվում ուտում եմ,
պետք չէ այդքան լարվածություն ունենալ։ Քվարկում եմ ոչ թե ուժեղին կամ թույլին, կամ չգիտեմ, այս կամ անգամ քվարկում եմ մարդին, որը կոնկրետ մեր այս ստեղծած փոքրիկ ընտանիքում կարա խնդիրներ առաջացնել։ Եվ այսպես քվեարկությունը ավարտված է, իսկ այս պահին մենք պետք է ամփոփենք քվեարկության արդյունքները։ Մհեր։ Մհեր։ Անիտա։ Ես ճգնող դիմության համար աղմուկը չափազանց շատ ան։ Պետք է փորձենք նախագծի ինտելեկտուալ մակարդակը հետ բերենք։ Մհեր։ Մհեր։ Գարիկ։ Չգիտեմ, խոհակի սիմպատիաս չի փորձում։ Մհեր։ Մհեր։ Անիտա։ Ես քվեարկում եմ Անիտայի դեմ, որովհետև ինքը ունի գոնե մի քիչ դաստիարակություն։ Մհեր։ Ուզում եմ խաղալ եքի Մհերը, քանի որ նա իրեն այսօր շատ վատ պահեց։ Մհեր։ Բոլոր խաղալում են լինում են անակնկալներ, մերսի։ Աշոտ։ Բացատրություն պետք չկա։ Մհեր։ Այս մասնակիցը մինչև վերջը իրան չկարողացավ գտնել նախագծում, այդ իսկ պատճառով Մհեր։ Գարիկ։ Գարիկ։ Անիտա։ Պետք չէ այդքան լարվածություն ունենալ։ Մհեր։ Իրեն չեմ համարում ուժեղ մասնակից։ Մհեր։ Ագրեսիվ մարդ չեմ սիրում։ Մհեր։ Մհեր։ Մհեր իդեմ եմ քվեարկում, որովհետև ինքը չի մալում աղջկա այդ ոնց պահի։ Սելի հեռուստադիտող, արդեն իսկ պարզ է, թե այսօր ով է հեռանում Անհայտ Աստծո հեռուստանախագծից։ Մհեր, դու ցուցադրեցիր գեղեցիկ խաղ, բայց այսօր պետք է լքես հեռուստանախագիծը։ Ես փորձեցի նախագծի ընթացքում ինձ դրսևորել հնարավորինս լավ, փորձելով կատարել ճշգրիտ հանձնարարված առաջադրանքները։ Ուրախ եմ, որ հաջողացրեցի ձեռք բերել նաև մեդալ, որը իրոք ինձ համար ձեռք բերում է այս նախագծի ընթացքում։ Շնորհակալ եմ շատ Անհայտ Աստծո երկուսին։ Այսօր այսքանը։ Անհայտ Աստծո հեռուստանախագիծը շարունակում է իր ընթացքը։ Այսօր նախագիծը լքում է Մհերը, իսկ Անհայտ Աստծոն դեռևս անհայտ է։ Բարի գիշեր բոլորին։